Good evening and welcome to the first broadcast of the Armenian National Committee Media Network's television program. Our program is called Horizon. Դուք դիտում եք կադրեր Horizon-ի արխիվից. Նրանց մեջ էր քաչ, սերով նուխտավոր, արդյոքով քեր են, ինչ գորյուններ են, մրով վկա, արցախցիններն են, արդյոքով քեր են, ինչ գորյուններ են, մրով վկա, արցախցիններն են, Լևոն ջահել է, ուսին հրացան, մեջքին յափնջի, շարժում է առաջ, Հոցավը տանեմ, հեյ, բազուրկի թուշտու, հուշտուն թուրկին դու, ախմի ճարջախ ես, արդյոքով քեր են, հեյ, իչ գորյուններ են, արևս վգա, հիդայիններն են, ճահել ջիվան ենք, տասուտ տարեկան, մենք զենք ենք արել, արցախը պահենք, ճահել ջիվան ենք, Տասնութ տարեկան, զենքեր ենք առել, Արցախը պահենք, արդյոքով քեր ենք, հեյ, ինչ գորյուններ ենք, մրովը վկա, արցախցիններն ենք, արդյոքով քեր ենք, հեյ, ինչ գորյուններ ենք, մրովը վկա, արցախցիններն ենք, այ ֆիդայի ջան, ֆիդայի, ես ձեզ իմերն եմ, Գևորգ Չաուշ Սուրբ Կարապետ, սերվիսով կաբրեմ, Արցախցիներն են, ջան։ Ապրես, ապրես, հերոս, ապրես։